Հայոց լեռնաշխարհից եւ Arnews-ի տաղավարից Սերգեյ Սարգսյանը, Նարեկ Մարգարյանը եւ մի ամբողջ ժողովուրդ քաղաքական երկուծանքի միակ հեռուստաշոու Arm Comedy Բարև ձեզ, դուք դիտում եք Arm Comedy Facebook-յան էջը եւ այսօր մենք ձեզ համար պատրաստել ենք մի հիանալի հաղորդում։ Ինչպես բոլորս գիտենք, այսօր սովորական օր չէ, մայիսի 23-ը կրեաների միջազգային օրն է, այնպես որ շնորհավորում ենք բոլոր կրեաներին։ Շնորհակալություն ենք հայտնում բոլոր կրեաներին այն ամենի համար, ինչ նրանք անում են։ Մաղթում ենք նրանց քաջառողջություն, անկոտրում կամք եւ անամպ մանկություն։ Իսկ այսօրվա հաղորդումը ձեզ համար կվարեն Նիկոլայ Դրոզդովը եւ Ելենա Մալիշևան։ Դիտեք այսօրվանի մեջ։ Ազգային ժողովը ընդունեց կառավարության ծրագիրը, բայց ո՞նց։ Մարզահամերգային համալիրը հանվել է աճուրդի։ Գերմանացի արտգործ նախարարի կրկոտ ելույթը։ Այս շաբաթ ազգային ժողովում տեղի ունեցավ ավարարի ճակատամարտից հետո ամենահետաքրքիր բանավեճը։ Ավարարի ճակատամարտը բանավեճ չէր։ Դե ես ոնց որ փոխաբերական իմաստով էլի։ Փոխաբերություններից վերջ դուր, հա։ Նիկոլ Փաշինյանը այս շաբաթ Mortal Kombat ռեժիմի մեջ էր։ Փաշինյանը փորձեց պարզել, թե Հովիկ Աբրահամյանը եւ նրա կառավարության անդամները ինչպես են կարողացել պաշտոնավարման տարիներին միլիոնավոր դոլարներ կուտակել։ Հիմա եթե բիզնեսով չեք զբաղվել, ո՞նց եք աշխատել այդ գումարները։ Եթե ամբողջ պաշտոնավարմանը զուգահեռ բիզնեսով եք զբաղվել, դա նույն ձևի, նույն նշանակության կոռուպցիա է։ Ո՞նց եք մեկնաբանում այս փաստը։ Այդ ձեզ այս հարցի տակից ոչ մի պաշտոնյա չի կարող դուրս գալ։ Ինչ է լինի պատասխանը, ես սկսում եմ հենց դրանով զբաղվել։ Դե ինչպես կարելի է հարստանալ վարչապետի բաղադրատոմսը։ Աշխատել եմ այդ տարիների ընթացքում, երբ որ աշխատել եմ, ես հողագործությամբ եմ զբաղվել այն ժամանակ, երբ որ թույլատրվել է, եւ դա իմ պաշտոնների ընթացքում, որ եղել եմ կառավարություն, ազգային ժողովի նախագահ, ես այդ չեմ վաստակել եւ ոչ էլ կոռուպցիայի միջոցով եմ այդ գումարները դիզել։ Ահա եւ բացահայտվեց հաջողության գաղտնիքը, ցավոք մեր որոշ աշխատակիցներ տրվեցին գայթակղությանը ու որոշեցին հեշտ ճանապարհով հարստանալ։ Առաջին քայլերն եմ անում դեպի վարչապետ դառնալը։ Այնպես որ առայժմ կշարունակենք առանց Սերգեյի եւ այսպես հարստանալու համար ուղակի պետքա լավ հող մշակել։ Սրա հետ կապված հարցեր կան։ Ձևը ասեք, ամբողջ Հայաստանի գյուղացիությունը հող է մշակում, տոկոսի տակ է ընկնում, դուք հող եք մշակում, միլիոնավոր դոլարներ եք աշխատում։ Ձևը ասեք իրանք էլ տենց ինչ որ հատուկ ձև ունեք, այդ ի՞նչ է կատարվում։ Իսկականից էլի փորում եք մեջը փող չկա, ո՞նց անենք, ձևը ո՞նց է։ Ինչեք լարվում, մի լարվեք։ Գործարարների մասով, այո, դուք պատկերացում եք չունեք ինչ է նշանակում գործարարություն։ Չեք էլ կարող գործարարությամբ զբաղվել։ Հա, որ հողել տանք ձեզ մշակեք, չեք կարող մշակել։ Ամր չեմ ուզում կարճ ճանապարհով հեշտ հարստանամ, վերջ։ Եվ այդ պահին չդիմացան ԱԺ խոսնակի նյարդերը։ Շատ բան եմ բաց թողել, Սահակյանով չի խոսացել։ Այն նոր հետ սեսա պետքա խոսա։ Պարոն Փաշինյան, կարելի է խոսել, բայց չարություն անել ոչ, ես խնդրում եմ ընդհատեք։ Բա առաջին այդ Մեհրամիսային օրերը անցան ու էլ ոչ մի փափուկ վերաբերմունք։ ԱԺ նախագահը այդպես չորով արգելեց չարություն անել, իդեպ պահը լավ հիշեք։ Իսկ հետո ամբիոնը վերցրեց Փաշինյանը ու տեղի ունեցավ կառավարության կյանքում ամենավատ օրը։ Այ մարդ պետք է ձեր նման ընտանիք պահի, որ իրանց շրջապատի մարդիկ կամ միլպետ լնեն, կամ դատախազ լնեն, կամ միլիոնատեր լնեն, կամ դեպուտատ լնեն, կամ քաղաքապետ լնեն։ Ու այդ պահին չդիմացավ եւ աջ ֆլանգից ընդդիմության վրա հարձակում գործեց ՀՀԿ պատգամավոր Արաքել Մովսիսյանը։ Հիշեցնենք, որ Մովսիսյանը այդ նստաշրջանում հանդես կգա 14 համարի տակ։ Ստե բազար չի արա։ Պարոն Փաշինյան, ձեզ կարգի հրավիրեմ, թե պատգամավորին։ Խնդրում եմ, կներեք ինձ համար 200,000 տանիք ավելի կարևոր է, քան 3 հատ կոռուպցիոներին տան։ Խնդրում եմ չխանգարել։ Հարձակումը վերածվեց հակահարձակման եւ հետո մղվեց դեպի հանրապետական դարպասները։ Կրիտիկական պահին վտանգավոր գնդակը հետ մղելու դուրս եկավ թիմի դարպասապահը։ Եթե բռունցք եք ուղում մեր դեմ, ախր բռունցք էլ պետք է ստանաք։
Ասում ենք մեծահոգի ենք։ Մեծահոգին լավ է։ Ինչն է լավ, այսինքն էլ թեր սկանդալոտ պայեր չեն լինելու իշխանության կողմից։ Դե եթե Աշոտյանը չմոտենա ամբիոնին, չէ։ Առաջարկում եմ բոլորով, քանի այս կազմով հավաքվել եք եւ դեռ խորհրդարանի անդամներ եք, Աստված գիտել եւ կլինեք, հավաքվեք ազգային ժողովի շենքի դիմացը եւ միասին մի հատ սելֆի անենք։ Գոնե մի բար հիշողություն ազգային ժողովում կատարած ձեր աշխատանքից կունենաք։ Նախ սելֆին որն է։ Ինչու եք օգտագործում բառեր, որոնք ձեր կուսակիցների մեծ մասը չեն հասկանա։ Ասեք Polaroid անենք միասին։ Ու հետո չի լինի կենտրոնանանք այդ հողի հարցի վրա։ Ինչ հողի հարց։ Դե հողի հարցին չհասավ, Նիկոլը այն չարաճճի պահելու պահը չհանդուրժեց։ Պարոն Սահակյանն իրեն թույլ տվեց իմ ասածների հասցեին օգտագործել չարաճճիություն արտահայտությունը։ Պարոն Սահակյան, լսում եք, չէ՞։ Եթե դուք ազգային ժողովի նախագահությունում թոթովախոս եք, բառերը դժվարությամբ եք գտնում եւ կապում իրար, դա սա չի նշանակում, որ ազգային ժողովը պետքա շփոթեք մանկապարտեզի հետ։ Շատ ծանր հարված իշխանության թիմի ավակի ուղղությամբ։ Սակայն տեսնում ենք ինչպես է ավակը դուրս գալիս իր պաշտպանության գոտուց, հակահարված։ Ես կարծում եմ այդպես էլ Արչը երկրորդ երգը չսովորեց։ Դե գուցե Արչի հին երգը դեռ տեղ չի հասել դրա համար։ Լավ, ինչ ենք լրվել նույն մարդկանց վրա։ Այդ օրը լի էր նաև աստվածաշնչյան ընթերցումներով։ Աստծո խոսքը падգամավորներին հասցրեց հակ թեմի համակարգողը։ Ոչ թե հավատանք ոչխարի հանդերձանքով մեզ մատուցվող թղթի կտորներին, այլ ճանաչենք ձեզ ձեր առաջին իսկ գործերով։ Ամեն ծառ, որ բարի պտուղ չի տալիս, կտրվում եւ կրակի մեջ է գցվում։ Բայց Աստծո խոսքը ընդհատվեց ռեգլամենտի եւ Էդուարդ Շարմազանովի ձեռքով։ Ոնց կարելի էր։ Ժամանակն է վարվել ըստ Աստվածաշնչի եւ ազատել։ Ուրեմն զբաղեցրեք ձեր տեղը, սուրբ գրքիցել, անսուրբ ցիտա բաներ մի արեք, հա։ Այդ այնց չորով ու ընդհանրապես կառավարության ծրագիրը հենց այդ գրքի վրա է հիմնված։ Նենց որ կարող եք էլ չմեջ բերել։ Լավ, վերջը ինչ որ մեկը մի բարի բան կասի, մի բարի լուր։ Իսկականից մի քիչ պոզիտիվ չէր խանգարի։ Դրական բարի լուրջ ես հաղորդեմ առայն, որ Իրաքի կողմից կա մեծ հետաքրքրություն Հայաստանի բույրում սովորելու ուղղությամբ։ Յուհու, վերջապես։ Ասում են պաղեստինցիներն էլ ագին ոգևորված են մեր պոլիտեխով։ Չէ լուրջ մի դրական բան։ Բագրատյանի ելույթը ոչ թե քաղաքական գործի, այլ պետական գործի ելույթ էր։ Այս է նորություն էր։ Մի հաճելիագույն նորություն։ Մի այլ հաճելի բան էլ կառավարության ծրագիրը ընդունվեց։ Լուրջ։ Կողմ 70 դեմ չկա ձեռնպահ 2։ Բայց ոնց որ կողմ 69-ն էր գրված գրատախտակին։ Դե գրհիկ թիվ է, դա ԱԺ-ում ընդունված է դրան ասել 70։ Հետո պարզվեց որ Խաչատուր Քոքոբելյանը միակ դեմն էր, իսկ եւս մեկն էլ վերջին կողմն էր։ Դե ինչևէ շնորհավորում ենք բոլորիս, արդեն կա կառավարության ծրագիր, այնպես որ բոլորը սպասում են երջանիկ ժամանակների։ Դե ոչ բոլորիս, OԵԿ-ի գործերը էլի մի քիչ թարսվել են։ Այսօրվա քվեարկության պատճառով առավել ստվար դարձան OEC խմբակցության շարքերը։ Ես պատշաճ ձևով տեղյակ եմ բարել խմբակցություն եւ դիմում գրել խմբակցությունից դուրս գալու համար, ես կողմ եմ քվեարկելու կառավարության ծրագրին։ OEC ջան, հեչ չմտածես, կարևորը ժողովուրդն է ձեր կողքին, չէ՞ ժողովուրդ։ Ժողովուրդ։ Լավ, երևի կողքի դաշտավայրը գնացել ծաղիկ բան հավաքի։ Բայց մյուս կողմից ափսոս, օրինացը ինչ է առանց այդ անծանոթ падգամավորի, որի ճառերը կյանքում չենք լսել։ Իսկ մինչ այլ օեկական Բիշարյանը ելույթ էր ունենում, ՀԿ մասում էլի ինչ որ աշխուժություն սկսվեց։ Ընդդիմադիր OEC-ի ելույթի պահին էլ Առաքել Մովսիսյանը չդիմացավ, գոռալով OEC-ի տեղն է ցույց տալիս։ Լսենք Տիկին Բիշարյանի, լրություն։ Հիմա էլ մեր հետ, բոլոր 131-ն էլ մեր հետ են, բոլորս մի գործ ենք անում, համեցեք։ Լրություն, համեցեք Տիկին Բիշարյան։ Իսկ դուք որտեղ եք։ Հովիկ Աբրահամյանն էլ գոռացող падգամավորին դրան տեղը ցույց տվեց։ Լավ, ավելի պետք չէ այդքան խիստ լինել, ինչու միանգամից դուրս հրավիրել։ Հանրապետական Առաքելյանը ուղղակի այդ պահին Ալեքսանյանի հետ քննարկում էր Ժան-Ժակ Ռուսոյի ազդեցությունը ֆրանսիական ռենեսանսի վրա։ 100% չեն հանդուրժում էլ էլիտային ազգային ժողովում։ Չկա այդ մշակույթը։
Շարունակում ենք սոցիալական գովազդների շարքը։ Մեր սոցիալական գովազդների շնորհիվ Հայաստանում անհարմար պահերը կրճատվել են 7%-ով, անհամ պահերը 12%-ով, իսկ ամոթ պահերը դեռ նույնն են մնում, բայց աշխատում ենք։ Շատ հաճախ փողոցում քայլելիս մենք հանդիպում ենք ծանոթների ու բարևում ենք նրանց։ Հեյ, բարև։ Ողջունելը շատ բնական բան է, նույնիսկ ողջունելի։ Բայց այս դեպքերում երբեմն ստեղծում է մի վիճակ, երբ խոսելու բան չկա ու անհարմար պաուզա է ստեղծվում։ Օրինակ այսպես։ Հետո լավ ես։ Լավ։ Բա դու։ Ես էլ։ Բա դու։ Ես էլ լավ։ Հա։ Ամեն օր հազարավոր մեր հայրենակիցներ տառապում են այդ անհարմար պաուզաների պատճառով։ Բայց արդեն կալուծում, հանգիստ ասեք, դե լավ, ես գնացի։ Ու գնացեք առաջ։ Ընդ որում շատերը այդպես էլ անում են, բայց նախքան դա անելը ահագի նյարդեր են փչացնում։ Մանավանդ, եթե ինչ-որ ընկերների հետ եք։ Դե, պաստորին լավ ես։ Դե լավ, ուզում ես լավ եղի։ Դրեք սպասեք գալիս եմ հեսա։ Հա, դե ես գնամ։ Հա, ես գնամ։ Անայդ մորքուր գալիս եմ։ Վերջ տանք այդ անհարմար պաուզաներին։ Ուղղակի սենց թեթև բարևեք ու անցեք առաջ էլի։ Հա, բալուս։ Բարև Նարեկ ջան։ Լավ։ Դե ես գնացի։ Ամեն ինչ շատ ավելի պարզ է, քան կարծում եք։ Թեթև ապրենք։ 21-րդ դարն է վերջի վերջո։ Աճուրդի է հանվել մարզահամերգային համալիրը։ Ոնց մեր համալիրը։ Այո, շատ հարմար գնով կարող եմ վերցնես, իդեպ, ասում են շատ լավ պահածա, տերը բժիշկ ա եղել, առելա ու համարյա չի օգտագործել։ Չէ, ինչ եմ անում։ Դե լավ մտածի, սրանից աշխարհում երկու հատ է, մեկը Սիդնեյում շատ ավելի հին մոդել է ու մյուսն էլ դե մերն է։ Բա ինչքան է։ 25 միլիարդ 800 միլիոն դրամ հենց այսքան է գնահատվել մարզահամերգային համալիրը։ Գնահատումն արել է Արդարադատության նախարարության դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը ու շենքը հանել օնլայն աճուրդի։ Ոնց թե օնլայն աճուրդի։ Բա հա, հիմա օնլայն գնումների շրջանը մտնում ես ուրեմն այդ վիրտուալ զամբյուղիդ մեջ գցում ես երկու հատ ֆլեշկա, մի հատ զարադշնիկ ու համալիր։ Լավ, բայց եթե համալիրը վաճառվի, ուր են գալու ծերացած օտարերկրյա աստղերը երգելու, թոշակառու ռոքերներին գործազուրկ ենք թողնում։ Բա դե հիմա դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունն է հանել աճուրդին, հենց որ դահկը, մեր դահկը, դահկ։ Մենք օրենքը կիրառող, ժողովրդի ծառայող, սիմվոլն ենք արդարության, հարկադիր ծառայության։ Երբեք չէի մտածի, որ մեր դահկն էլ ունի օրենք։ Դե օրենք կիրառելը տենց ինչ-որ հեշտ բան չի, պետք է նաև ոգևորել։ Լավ, ինչքան է պարտ համալիրը, որ չի կարող մի երկու հատ Խուլիո Իգլեսիասի համերգով փակվի։ Կամ մի 20 հատ Իգոր Սարոխանովի համերգով։ Առաջնայտյանի դատարանի կատարողական թերթի համաձայն պետք է մարզահամերգային համալիր ՓԲ-ից Հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 10 միլիարդ 207 միլիոն 755 հազար 909 դրամ։ Իսկ համալիրի ղեկավարությունը գտնում է, որ դահկն է շատ էժան գնահատել համալիրը, ահագին ավելի թանկով պետք է դուրս գար աճուրդի։ Համալիրի ղեկավարությունը վստահ է, որ ԴՀԿ-ն պատմամշակութային հուշարձանի փաստացի շուկայական արժեքի գնահատում չի կատարել։ ԴՀԿ-ն հրաժարվում է տրամադրել գնահատման վերաբերյալ հաշվետվություն, պատմամշակութային հուշարձանի գնահատման համար չափորոշիչներ գոյություն չունեն։ Անհայտ է, թե որ գույքի հետ է համեմատվել մարզահամերգային համալիրի շենքը, պատմամշակութային հուշարձանի շուկայական արժեքը գնահատելու համար անհրաժեշտ է ստեղծել համապատասխան մասնագիտական հանձնաժողով։ Բա ինչու՞ չեն ստեղծում այդ հանձնաժողովը։ Հա, եթե չեն ասում կոնկրետ ոնց են գնահատել, ես սենց եմ պատկերացնում։ Մի 25 միլիարդ լավ է։ Նման հանձնաժողովի մասին օրենսդրական կարգավորման մասին ծանոթ չեմ։ Գիտեք ինչի նման կարգի ծանոթ չեք, շատ խնդալու պատմություն է, որովհետև սովորաբար աշխարհում պատմամշակութային հուշարձանները չեն վաճառում։ Բա եթե չեն վաճառում, ներկայիս տերը ոնց են ձեռք բերել ու ինչքանով։ 2005 թվականին Բամոն ձեռք բերեց այս շինությունը, այն գնահատվել էր 1 միլիարդ 600 պոչիկով միլիոն դրամ։ Լավ էլ էժան են կպցրել։ Այն ժամանակ գիտես, մարզահամերգային համալիրները ջրիգին էին, այդ հիմա է որ 25 միլիարդ։ Լավ է, Եվրատեսիլի չախտեցինք։ Պատկերացնում ես մարդիկ գային պարզեր միակ մեծո դահլիճը աճուրդի է։ Օրա պատահական առաջարկ արեցի 26 միլիարդ։ Աննորմալ է, քենսել արես։ Մեր նոր տաղավարը ծախենք չենք բրցնի։ Մնացեք մեզ հետ։ Օրա ոնց են անում։ Չէ, հետ արա։
Իսկ Թեհրանում նկարահանվեց Ferrell-ի հայտնի Happy տեսահոլովակի իրանական տարբերակը։ Դե դեն հոլովակն է, որ մեր մոտ էլ նկարեցին։ Հետո մի հատ էլ նկարեցին։ Հետո մի հատ էլ նկարեցին։ Մի խոսքով ով ասես սա նկարեց։ Դե շատ լավ է, որ Happy-ն հասավ նաև Իրան։ Տեսեք ինչքան երջանիկ են այնտեղի երիտասարդները։ Դե մի քիչ ափսոսա, որ 6 հոգի է Իրանում երջանիկ, բայց մյուս կողմից լավ է, որ իրանք կան։ Մի վարքյան ինձ հայտնում է, ինչ աննորմալ են, բոլոր 6-ը ձերբակալել են հոլովակի հաջորդ օրը։ Ինձ մոտեցան ասցին կինոֆիլմ ենք նկարում, կմասնակցես, ես էլ համաձայնեցի, չեն ասել, որ ինտերնետում կհայտնվի։ Փաստորեն Իրանի իշխանությունները հստակ մեսիջ են տալիս ինչպես են վերաբերվում Happy լինելուն։ Happy Դե պլյուս ասում են, որ հիջաբ չեն հագել աղջիկները։ Լավ, բայց տենց արագ ոնց իմացան ով էր այդ կլիպի մեջ։ Բերին։ Տենց կոնկրետ դրել էին բոլորի անունները գրել էին, լավա հասցեները չեք գրել։ Դե հա որ Happy ես լինում, գոնությունը կորցնում ես, էլի։ Լավ, ուրիշ ինչ կա աշխարհում։ Շարունակվում է լարված վիճակը Ուկրաինայում։ Ռուսամետ արևելքը շարունակում է լինել ռուսամետ եւ չհանձնվել արևմուտքի ուժերին։ Ճգնաժամը այնքան է լարվել, որ նույնիսկ եվրոպացի պաշտոնյաներն են սկսել կատաղել։ Ihr solltet euch überlegen, wer hier die Kriegstreiber sind. Wer eine ganze Gesellschaft als Faschisten bezeichnet, der treibt den Krieg, der treibt den Konflikt. Ihr habt kein Recht. Nein, nein, nicht Faschisten, nicht, nein. Իդեպ սա Գերմանիայի արտգործնախարարն էր։ Չնայած չենք հասկանում ինչ ասում, բայց վստահ եմ, որ ինչ-որ մեկին պատերազմ հայտարարում, թե չէ։ Die immer die ganz einfach. Մենք խաղաղություն ենք ուզում։ Բայց Die immer die ganz einfach. Մենք խաղաղություն ենք ուզում, սակայն դա բոլորովին հեշտ չէ։ Չեն լինում հրեշտակներ մի կողմում եւ հրեշներ մյուս կողմում։ Խաղաղությունը չափազանց բարդ է։ Փառք Աստծո, որ կան մարդիկ, որոնք իրենց կյանքը նվիրում են այդ բարդությանը, ուղիներ են փնտրում ուկրաինական ճգնաժամից դուրս գալու համար, տիկնայք եւ պարոնայք։ Ախր սխալ եք թարգմանում։ Ոչ թե խաղաղություն ենք ուզում, բայց դա շատ բարդ է, այլ խաղաղություն ենք ուզում, բայց դա շատ բարդ բան է։ Անկեղծ ասած, ինձ թվում է ինքը լրիվ ուրիշ բան ասում։ Ինչ։ Որդեգրելով Երամիասնության արժեքային համակարգը, գերմանական պետություն, գերմանական կանցլեր, գերմանական բանակ, մենք հզորացնում ենք մեր երկիրը եւ մեր հայրենիքը։ Կեցը Երամիասնությունը, կեցը հզոր Գերմանիան, կեցը Անգելա Մերկելը։ Դե կարող է սխալվում ենք իհարկե։ Բայց ամեն դեպքում տենց տաքանալը ո՞րն է, մերոնցից մի հատ օրինակ վերցրել։ Եվում ճգնաժամը, օքեյ, մտահոգված ենք։ Իսկ այսօրվա Arm Comedy-ն էլ այսքանն էր։ Վերջում եկեք դիտենք վիդեո ո՞ցը։ Հովիկ Աբրահամյանը նայեց ու միացավ պարին, հիշողությունները ստիպեցին։ Կարոտը մեծ է, վարչապետը պարեց երկրորդ անգամ։ Երրորդ անգամ։ Oh, that shark, babe, has such teeth, dear. And it shows them a pearly white. Just a jackknife, where's all of my keep the baby? And he keeps them out of sight. Do you know where that shark bites? Դե գիտես, մեկ-մեկ պետքա ուրախ բաներ էլ ցույց տալ մեր արժեի հետ կապված, որ մարդիկ ոգևորվեն, որ սենց ազգային ժողով բան։ Դրա ձևը կա։ Հա։ Մեկ-մեկ պետքա Ուկրաինայի խորհրդարանը ցույց տանք։ Голосувати.